Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր մենք խոսենք Անգեի մարգարեության վրայով։ Եկեք ամեն բանից առաջ աղոթք անենք ու սերտենք Անգեի մարգարեությունը։ Ամենակարող իմ Հայր, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մենք փառավորում ենք քո բարի անունը, իմ Տեր, քո սուրբ անունը, իմ Հայր, քո ողորմած անունը, ամենակարող իմ Տեր, որ կթառած ու ողորմած ես ամեն մարդու վրա, օրհնյալ իմ Աստված։ Խոնարհում ենք քո առաջ ու ամեն փառքը, ամեն պատիվը միմիայն քեզ ենք տալիս իմ Տեր։ Ու շնորհակալություն ենք ասում քեզ այս րոպեների համար եւ ամեն րոպեների ու ժամերի համար իմ Տեր, որ քեզանից հա եւ քո համար ամենակարող Հայր, փառք քեզ։ Մենք խոնարհում ենք քո առաջ ու միմիայն ամբողջ փառքն ու պատիվը քեզ ենք տալիս։ Ամեն։ Ամեն։ Անգեի մարգարեությունը, սերներ, Անգե բնագրով թարգմանվում է տոնախմբություն։ Տոնախմբություն, մեր մեջ տոնախմբություն է, երբ որ Տերը խոսում է մեր հետ, մեր մեջ տոնախմբություն է, երբ որ մենք ապաշխարության ենք գնում Տիրոջ առաջնորդությամբ։ Սա տոնախմբություն է մեր ամենքի համար, սիրելիներ։ Տեսեք, առաջի գլուխ, առաջի համարում գրված է. Տիրոջ խոսքը եղավ Անգե մարգարեին, Սաղաթիելյան Զորաբաբելին եւ Եսուին ասելով։ Տիրոջ խոսքը եղավ Անգեին ասելով։ Տեսեք, Անգե սիրելի քույրս եղբայրս նորից կրկնեցի, որ տոնախմբություն է նշանակում, եթե քո մեջ տոնախմբությունը ապաշխարության համար, եթե քո մեջ, քո հասկացողության, քո գիտության, քո այս սրտի մեջ, sense ասած, ուրախությունը, որ Տերը քեզ ազատում է մեղքից, դու տոն ես կատարում, տոն հասկացողությունը գիտեք որն է սիրելիներ, որ երկրորդ անգամ է կրկնվում։ Այսինքն մի անգամ դեպքը կատարվում է ու դրա պատվին դու ուրախություն ես կազմակերպում, տոն ես կազմակերպում։ Մի անգամ եղել է, ինչ օրինակ ասեմ, որ ավելի պարզ լինի, մի անգամ եղել է, ասենք, պատերազմի հաղթանակի օրը մայիսի 9-ը, ես օրինակ եմ ասում սա։ Եվ դրանից հետո անընդհատ տոնախմբություն, անընդհատ կատարում է, այդ մի օրվա տոնախմբությունը անընդհատ կատարում է։ Այսօր ես ապաշխարել եմ իմ մեղքից, դա տոնախմբություն է իմ համար միշտ։ Ու նման ամեն մի մեղքից, ամեն մի իրավիճակից։ Տեսեք, եւ երբ որ իմ մեջ տոնախմբությունը Աստված խոսում է իմ միջոցով մարդկանց հետ փրկության համար, որտեւ ես ապաշխարել եմ իմ մեջ տոնը արդեն։ Եվ Աստված ինձ օգտագործում է փրկության կանչելու մնացած մարդկանց։ Տեսեք, Զորաբաբել նշանակում է Բաբելոնում ծնված, Բաբելոնում աճած, ծնված եւ մեծացած Բաբելոնի մեջ։ Բաբելոնել մենք ամենքս գիտենք, որ խառնաշփոթություն է նշանակում, խառնակում։ Իսկ Եսու նշանակում է շարունակության սերուլ, փրկիչ։ Տոնախմբության խոսքը, ուրախ մարդու, ապաշխարած մարդու խոսքը Բաբելոնում աճած մարդու։ Այսինքն խառնաշփոթ վիճակի մեջ աճած մարդու։ Այս պահի վրա եմ ուզում մի փոքր մանր խոսենք, տեսեք, Բաբելոնում աճած, ինչ է նշանակում, Բաբելոնում ծնված ու մեծացած։ Մենք այսօր ամենքս էլ ծնվել ենք Բաբելոնում։ Ամեն մի հավատացյալ ծնվել է Բաբելոնում, այսինքն ոչ թե ֆիզիկական այն Բաբելոնում, այլ մեր ներսում եղել է Բաբելոն, երբ որ հավատացել ենք Աստծուն։ Հավատացել ենք Աստծուն, ընդունել ենք Իրան, ամեն մի խոսք ընդունել ենք, խոնարհվել ենք Իր ծառայ։ Ես իմ վրա եմ ասում, օրինակ ամենքը դուք վերցրեք ձեր վրա, այսինքն պատկերացրեք ձեզ։ Ուրախացել եմ ու կարդացել եմ Աստվածաշունչը։ Երբ որ կարդացել եմ, տեսել եմ չի համապատասխանում իրար։ Դա իմ մեջ Բաբելոնը արդեն ստեղծվել։ Բայց ես աճել եմ, չեմ գայթակղվել։ Այդ չհամապատասխանած տես Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր որդուն տվեց։ Եվ միտեղ էլ կարդում եմ, որ մի սիրեք աշխարհը, ինչ էլ որ նա մեջ կա։ Մի ուրիշ տեղ կարդում եմ, որ աշխարհի սերը Աստծո դեմ թշնամություն է։ Բայց Աստված այնպես սիրեց աշխարհը։ Դա ծնում է իմ մեջ Բաբելոն։ Սա Աստված արել է մարմնավոր մարդկանց համար, որ Բաբելոն լինի իրաց մեջ։ Իսկ հոգևոր մարդը ամեն բան հասկանում է։ Քանի որ ես սկզբից հոգևոր չէի, այսինքն մարմնավոր էի, հասկանում, հավատում, ընդունում Աստծուն։ Որտեղ Պողոս առաքյալն ասեց, սկզբից օրենքը, հետո նոր շնորհքը, սկզբից մարդը, առաջի մարդը, հետո երկրորդ մարդը, որը հոգի է։ Առաջինը մարմին Ադամն էր, երկրորդը հոգի Քրիստոսը։ Դրա համար պետք է որ սկզբից մարմնավորը լինի։ Եթե ես մարմնավոր չկարդամ աշխարհ, եթե մարմնավոր չհասկանամ աշխարհն ինչ բան է, հոգևոր աշխարհը որտեղից հասկանամ։
Եթե ես ֆիզիկապես մարմնավոր Քրիստոսին չճանաչեմ, որպես ինքը մարդ, ինպես մարդ, քոպես մարդ եկած աշխարհի վրա, ես ոնց կարամ հիմա պատկերացնեմ հոգով ինքը եկած աշխարհի վրա։ Որ այդ նույն մարդը իմ մեջ է, նույն ես եմ քայլեմ, նույն Աստծո որդին ես եմ երկրի վրա, դու ես, ամեն մի հավատացյալ է։ Պետք է սկզբից մարմնավորը հասկանալ, հետո նոր հոգևորը սիրելի քույրերի եղբայրս։ Դրա համար Բաբելոն մարմնավոր մարդկանց համար է, որովհետև մարմնավոր մարդիկ խառնաշփոթություն է ստեղծում իրաց մեջ։ Եվ անգեի միջոցով Տերը խոսում է, ասա Սաղաթելյան Զորաբաբելին։ Եվ տեսեք խոսում է արդեն այդ մարդու հետ, Սաղաթելյան Զորաբաբելի հետ, այսինքն Բաբելոնում աճած, զորացած, մեծացած հոգևորի հետ։ Կան մարդիկ, սա էլ ասեմ սիրելի քույրից եղբայրս, որպեսզի բան չլինի, կան մարդիկ, որ երբ որ խառնաշփոթություն Աստվածաշունչի իրանց մեջ Բաբելոն ալնում, նրանք գայթակղվում են, սա սուտ է, բանդեղ սենց ասեց, տեսենց, այդտեղ ուր Աստված, նրանք արդեն չեն աճում Բաբելոնի մեջ, վառվում են, հեռանում են Աստվածանից արդեն։ Իսկ ովքեր որ թեկուզ ես չեմ հասկանում, բայց գիտեմ որ Աստծո խոսքն այո ամենա։ Լավ է որ հասկանամ։ Շատ լավ է որ ամեն բանը գիտենամ Աստվածաշնչի միջից։ Դա ինձի արագ կտանի ապաշխարության։ Դա ինձի ավելի հեշտ սրբության կտանի։ Դա իմ փրկության կնիքը կլինի։ Եթե ես հասկանամ ամբողջ Աստվածաշունչը, բայց եթե կան բաներ որ չեմ հասկանում, դա չի նշանակում որ ես պետք է գայթակղվեմ։ Որտեւ իմ հասկացողությունը հələ այնքան ցածր է, այնքան տկար եմ ես, այնքան մանուկ եմ, որ չեմ հասկանում Աստծո։ Ինչի համար պետք է ես գայթակղվեմ դրանից։ Դրա համար, եթե չեմ գայթակղվում, ես Սաղաթելյան Զորաբաբելն եմ, որը աճում եմ այդ Բաբելոնի մեջ։ Աստծուն չեմ թողնում, թեև խառնաշփոթություն է մեջ, բայց ես Աստծուն չեմ թողնում։ Այսօր շատ եկեղեցիներ կան, լրիվ մարմնավոր, լրիվ մանուկ վիճակ։ 50 տարի հավատքի մեջ էլ եթե լինեն, միևնույնն է մարմնավոր են հասկանում, մարմնավոր են տենում։ Բայց Բաբելոնի մեջ են դեռ։ Բաբելոնի խառնակման մեջ են աճում, նրանք չեն հեռանում Աստվածաշնչից։ Կհեռանան Աստվածաշնչից այն ժամանակ նմանատիպ մարդիկ, երբ որ մեղք կգործեն, կգան ձևի համար եկեղեցի, բայց դուրս կգալու մեղքերի մեջ կլինեն։ Դրա համար սիրելի քույրեր եւ եղբայրս, Աստծո խոսքը անգեի միջոցով խոսում է մեր հետ, Բաբելոնում աճած մարդկանց հետ, ամեն քրիստոնյայի հետ։ Այսպես է ասում Զորաստերը, թե այս ժողովուրդը ասում է, ժամանակը չէ եկել Տիրոջ տունը շինելու։ Եվ Տիրոջ խոսքը եղավ անգեին ասելով. Քեզ համար ժամանակ է արդյոք, որ ձեր զեղնազարդ տներումը բնակվեք, իսկ այս տունը ավերակ մնա։ Անգեին ասա, որ դուք պետք է ապաշխարեք, արդեն ժամանակն է, այդ որ մարմնավոր եք հասկանում, Բաբելոնը ձեր մեջ։ Մի ասեք, հələ ժամանակը չի ապաշխարելու, երկնքում կհասկանամ այդ ամեն ինչը, հələ ժամանակը չի հասկանալու, կամ պետք չի որ հասկանանք։ Քո տունը շինի, եթե դու տկետ ես, դու չես կարա հիմք գցես քո տունը պատրաստելու համար, թեկուզ հոգևոր տունը։ Դրա համար ասում եմ խոսա այդ Բաբելոնի միջի մարդկանց։ Այսօր ես շատ Բաբելոնի միջի մարդկանց հետ խոսում եմ Տիրոջ հայտնությունները, որ սարքեք Տիրոջ տունը, հերիքա ձեր տունը սարքեք, ես եկեղեցու մեջ եմ գնում, աղոթք եմ անում, տասանորդ եմ տալի, ես սրա պես չեմ, այն եկեղեցին սխալ է, մենք ենք մենակ ճիշտ է։ Դա քո տունն է շինում, Աստծո տունը ավերակ է, քո մեջ դա դու բամփասանք է, քո մեջ ատելությունը կռիվ է, չարախոսություններ է, այսինքն Աստծո տունը ավերված է քո մեջ, իսկ Աստծո տունը սուրբ է, պետք է դրանք չլինեն քո մեջ։ Հասկանում եք սիրելիներ, մարդը, այն մարդը, որ ասում է, այսօր իմ ժամանակը չի, դա երկնքում կհասկանանք, պետք չի հասկանալ, ինքը ուզում է որ մնա Բաբելոնի մեջ, բայց չաճի։ Իսկ այստեղ ասում է Բաբելոնի մեջ աճած մարդկանց, ովքեր որ աճում են, մեծանում են Բաբելոնի մեջ։ Սիրելիներ, նմանատիպ մարդկանց հետ Աստված պետք է հրաշք անի, որ այդ նմանատիպ մարդիկ հավատան Աստծուն, ընդունեն Աստծուն։ Այն մարդը, որ մերժում է գիտությունը, այն մարդը, որ մերժում է Աստծո հայտնությունը, Աստվածաշնչի գիտությունը գրվածքը, որ ծածկված է իր համար, մերժում է, մի սովորեք, պետք չի։ Մի եղբայր ինձ ասեց, խորանաս կայախպես կարող է գժվես, եթե այդքան խորանում ես Աստվածաշնչի մեջ։ Խելքդ բան կլինի, մեր մոտ մեկը կար ասում է, խորացրեր գժվավ տարան հիվանդանոցներ։ Հասկանում եք սիրելի քույրեր եւ եղբայրս, Սատանեն ինչ տեսքով է, ինչ ձևով է, ում միջոցով միգուցե դա քո հովիվը լի քեզ ասող։ Իր միջոցով Սատանեն քեզ ուզում է հեռվացնի։ Քեզ ուզում է թողի այդ Բաբելոնի մեջ չաճած, գաղջա թողում։
ուզում ա որ դու մնաս գաղթ։ Եվ այս գաղթ վիճակի մեջ էլ դու չես կարա ճանաչես Աստծո։ Ես կկասկածեմ նման մարդկանց փրկության վրա, հավատացեք, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Մի նայեք, մի լսեք ոչ մեկին, Աստծո խոսքը հենց ինքը կյանքն է։ Իսկ եթե մեկն ասում է Աստծո խոսքը պետք չի քան խորը իմանալ, նշանակում ասում է կյանքը պետք չի քեզ։ Դուք գիտակցեք ու հասկացեք ոնց թե մերժում ես Աստծո խոսքը հասկանալու, ոնց է փակ այդ կյանքը, եթե Աստված այդ կյանքը տվել է մեզի։ Պողոս առաքյալը ասում է Աստվածաշունչը մեր համար փակ չի, բաց է։ Իսկ ում համար էլ որ փակ է, գաղտնիք է, անհասկանալի է, դա կորսվածների համար է։ Ախր այնքան պարզ է գրված երբեմն այդ Բաբելոնի միջի մարդկանց համար, բայց էլի միջ չեն առնում, էլի կուրի պես են կարծել։ Ես ուզում կարդամ 4-րդ խոսքից մի քիչ երկար է, դրա համար գրվածքով չէ, հենց Աստվածաշնչով մի անգամից կարդամ 4-րդ գլուխ 11-րդ խոսքից, առաջի գլուխ 4-րդ խոսքից մինչև 11-ը։ Ձեզ համար ժամանակ է արդյոք ձեր ձեղունազարդ տներումը բնակվեք, իսկ այս տունը ավերակ մնա։ Եվ հիմա այսպես ասում Զորաց Տերը. ձեր ուշը դարձրեք ձեր ճանապարհներին, սերմել եք շատ, բայց բերել եք քիչ, կերել եք, բայց չեք կշտացել, խմեցիք, բայց ծարավը չհանգեցրիք, հագնվեցաք, բայց չտաքացաք։ Եվ վարձկանը վարձքի համար գործում է ծակ քսակով։ Տեսեք, սիրելիներ, Աստված մեզ բացահայտում է, հասկացնում է մեզ։ Ձեր տունը ավերակ է։ Չէ որ ասում դուք ցանեցիք, բայց քիչ հնձեցիք։ Իմ մեջ ես ցանում եմ Աստվածաշունչը ամբողջ կարդում եմ, բայց քիչ բան եմ հասկանում, քիչ պտուղ եմ բերում։ Շատ քիչ պտուղ եմ բերում։ Ուտում եմ, կարդում եմ Աստվածաշունչը, բայց չեմ կշտանում, խմում եմ, բայց չեմ հագեցնում իմ ծարավը։ Գնում եմ քարոզության, բայց քսակս ծակա, ծակ քսակով եմ գնում։ Այսինքն այդ վարձքը, որ ես պետքա ստանամ, այդ գումարը, փողը, այդ քսակիցս ընկնում է։ Սրա խորհուրդը ո՞րն է սիրելիներ։ Երբ որ մենք ասում գործը անում ենք, տիրոջ գործը, թե քարոզության, թե մյուս գործերը, դա քսակ պետքա մենք ունենանք, այսինքն Աստծուց մենք վարձատրվում ենք անպայման, ոչ թե ֆիզիկական քսակ, այլ հոգևոր մենք վարձատրվում ենք Աստվածանից։ Բայց այդ վարձքը Աստծո տված թափումա չեն կարում, այդ շնորհքը որ պետք է Աստվածանից վարձ որպես մեզ լինի, այդ շնորհքը չի ծակվել է, թափել է, չեն կարում պահենք այդ շնորհքը։ Կորցնում ենք այդ շնորհքը։ Ծակ քսակով են ասում ծառայում վարսկանները։ Այսպես է ասում Զորաց Տերը, ձեր ուշը դարձրեք ձեր ճանապարհներին, վեր ելեք ծառը եւ փայտ բերեք, եւ տունը շինեցեք։ Այն ժամանակ ես կհավանեմ դրան եւ կփառավորվեմ, ասում է Տերը։ Վեր կացեք սարը ու փայտ բերեք ու իմ տունը կառուցեք։ Սիրելիներ, սրա խորհրդապատկերը գիտեք որն է, սար խորհրդապատկերը մենք շատ ենք խոսացել, լեր խորհրդապատկերը, հաստատուն խորհրդապատկերն է։ Վեր կացեք Աստծո խոսքի մեջ հաստատուն տեղ եւ կառուցեք, այնտեղից մատերիալ բերեք ինձի։ Ձեր հաստատուն հասկացողությունով կառուցեք իմ տունը։ Ես դե կփառավորվեմ։ Սարը հաստատությունն է, սիրելիներ։ Ծառը մատերիալն է կառուցելու տաճար, ասենք այն ժամանակ որ կառուցում էի։ Ձեր հաստատության, իմ հաստատությունը որն է, որ մի սիրի աշխարհը Տերը երբ որ ասում է, ես հաստատուն գիտեմ այդ ինչ ասեմ։ Ոչ թե ինձ խափում եմ, հա գիտեմ, բայց ոչ մի բան չգիտեմ։ Այլ գիտեմ, ես ապացուցում եմ, ես կարամ իմ հասկացածը ապացուցեմ, Սուրբ Հոգիով բացատրեմ։ Ժամերով կարամ այդ սար հասկացողությունը, տաճար հասկացողությունը, տուն, Տիրոջ տունը հասկացողությունը ես կարամ խոսամ ու բացատրեմ։ Տերը հենց այդտեղ է փառավորվում։ Սիրելի քույրս եւ եղբայրս, մենք պետք է զգոն լինենք Աստծո խոսքի մեջ, որպեսզի մենք կարողանանք ճիշտը ըմբռնենք Աստծուն, ճիշտը հասկանանք Աստծուն, հարաբերվենք Աստծո հետ ու մեր պտուղը, ու մեր տված պտուղը, այն որ ասում է արտը ցանում ես քիչ ես հավաքում, եւ պետքա մեր ցանածի չափ արդյունք, ոչ թե ցանածի ինչքան ցանել եմ այդքան, այլ ցանածի 30, 60, 100 պատիկը պետքա հավաքենք Քրիստոսի խոսքերով ասած։ Բայց մեր ցանածի մենք մեր սերմն ենք մենակ վերցնում, ստեղ Տերն ասում, ինչ հասկանում եք էդի կածեր մեջ, այն մնասի պես են ձեր հողի ամանների պես էս գանձը պահում եք, չեք շրջանառության մեջ դնում, չեք ավելացնում։ Լավ կանեք
Նշանակությունը կարդամ այս գրվածքով, սիրելիներ, 1:12-ում գրված է. Այն ժամանակ բոլորը լսեցին Տիրոջ խոսքը եւ վախեցան Տիրոջ երեսիցը։ Երբ որ Տերը այդքանն ասեց, երբ որ անգե մարգարե, երբ որ դու այսօր մեկին ասում ես այդքանը, ու իրանք վախենում են Տիրոջից ու լսում են այդ խոսքը։ Նորից եմ կրկնում, ովքեր իրանք, այն մարդիկ, ովքեր որ աճում են այդ Բաբելոնի մեջ, ովքեր որ չեն գայթակղում Տիրոջ խոսքից, ովքեր որ ծարավ ու սոված են։ Տեսնում են, որ իրանց սովը ծարավը չի հագենում, տեսնում են, որ իրանց արածը այն չի, իրանց ապաշխարությունը այն չի, իրանք հասկանում ու վախենում են։ Բայց կան շատ մարդիկ նույն Բաբելոնի մեջ, որ չեն հասկանում, որ չեն ընդունում այդ խոսքը։ Այդ ինչ փիլիսոփայություն ես անում։ Գնա մենք լավ էլ հասկանում ենք, մենք ճիշտ ենք։ Պետք չի կմոլորեցնես մարդկանց մի արա։ Դրանք շատ մանուկ են, մանուկից էլ մանուկ են։ Չաճող մանուկ են, գաղժ մանուկ են, հիվանդներ են սիրելիներ։ Քրիստոսի խոսքերով ասած կույր ու կարճատեսներ են։ 1:13-ում գրված է. Անգեն Տիրոջ դեսպանությամբ ասած ժողովրդին. Ես ձեզ հետ եմ, ասում է Տերը, եւ Տերը զարթնեցրեց բոլորի հոգին, եւ գնացին եւ գործեցին իրենց զորացներ Աստծո տանը։ 2:4-ում գրված է. Եվ հիմա զորացիր, ով Զորաբաբել, ասում է Տերը, եւ զորացիր դու, ով Հեսու, մեծ քահանա, այս վերջին տան փառքը մեզ պիտի լինի առաջվանիցը, եւ այս տեղում խաղաղություն պիտի տամ, ասում է Տերը։ Թողենք այս պոեզին թող գնաց ներներ։ Տեսեք, Սաղաթելյան Զորաբաբելին ասում է Տերը, զորացիր, որտեվ այս վերջի տան փառքը ավելի շատ պետք է լինի, քան թե առաջի տան։ Ես նորից եմ ուզում ասեմ, որ առաջի տունը նա էր, որ մենք հավատացինք Աստծուն, մարմնավոր հավատացինք, մարմնավոր կառույցը եղավ մեր մեջ։ Իսկ երկրորդ տունը, որ Սարից բերեցինք փայտերն ու կառուցեցինք Տիրոջ տունը, դասմատերի փառքը ավելի շատ ու մեծ պետք է լինի։ Հիշեք առաջի տան մասին, Հիսուս Քրիստոսն ասեց դպիրներին ու փարիսեցիներին, ասեց, որ քանդեք ձեր այդ տունը, տաճարը, ես 3 օրում կառուցեմ նորը։ Մի ուրիշ տեղ առաքյալն ասում է, որ այդ ասելով Քրիստոսն ուզում էր ասել, որ իր մարմինը կկառուցի իրանց մեջ, որովհետև իր մարմինն է տաճարը մեր մեջ։ Աստծո տունը Քրիստոսն է, որը մեր մեջ է։ Մենք ենք տաճարը, մեր մեջ է։ Դա նոր տաճարն է, որը Քրիստոսը կկառուցեր այն մարդկանց համար, ովքեր որ այդ հինը կքանդեին։ Դրա համար ստեղ Տերն ասում է, առաջի տաճարից ավելի օրհնություն պետք է լինի երկրորդ տաճարի մեջ։ Ես պետք է փառավորվեմ այնտեղ։ Փաստորեն դուրս է գալի ինձ, որ առաջի տաճարի մեջ Տերը չէր փառավորվում, Սերիկոսի մեր վայրը։ Մարմնավոր օրենքով գրով Տերը չի փառավորվում։ Հոգիով ու փառավորությամբ է փառավորվում Տերը, հոգիով ու կյանքով։ Տեսեք երկրորդ գլուխ 20-րդ խոսքից էլ կարդամ ամենքի շինության համար, երկրորդ գլուխ 20-րդ խոսքից։ Եվ Տիրոջ խոսքը կրկին անգամ եղավ Անգեի ամսի 24-ին ասելով. ասիր Հուդայի իշխան Զորաբաբելին, թե ես պիտի շարժեմ երկինքն ու երկիրը, եւ տակնիվեր պիտի անեմ թագավորությունների աթոռը, եւ պիտի կորցնեմ ազգերի թագավորությունների զորությունը, եւ տակնիվեր պիտի անեմ կարթն ու նրա հետյալը, եւ պիտի ցածանան ձյանքը ու իրենց հետյալները։ Ամեն մեկը իր եղբոր սրովը պետք է վերանա, ամեն մեկը իր եղբոր սրովը։ Այն օրն ասում է Զորաստերը, ես քեզ կառնեմ, ով իմ Սաղաթելյան Զորաբաբել, ասում է Տերը, ես քեզ կշինեմ ինչպես մի կնիկ, որտև ես քեզ հավանել եմ, ասում է Զորաստերը։ Տեսեք սիրելիներ, ես ասում եմ մեկ անգամ էլ պետք է շարժեմ երկինքն ու երկիրը։ Երկինքն ու երկիրը պետք է շարժի։ Դուք ինչ եք մտածում, երկինքն ու երկիրը կանգնած է, չի շարժվում։ Անընդհատ շարժման մեջ է ֆիզիկական երկիրը, բայց Տերը խոսում է հոգևոր, պետք է շարժի, պետք է ցնցի քեզ։
Հիշեք, երբ որ Քրիստոսը խաչվեց, շատ աշկեր տեսան, շատ գերեզմանից մեռելներ արթնացան, ու երկիրը շարժվեց գրված է։ Ինչա կանգնացել միջև այդ երկիրը, չէ որ Տերը հոգի է ու հոգևոր է խոսում սիրելիներ։ Եվ ասում պետքա շարժեմ քո երկինքն էլ, քո երկիրն էլ։ Եթե իմ երկինքը շարժվեց, սիրելի քուրից եղբայրս, այսինքն երկնային հասկացողությունը իմ որ շարժվեց, իմ երկիրը շարժվելու է, գործելու է անպայման։ Ահա թե ինչի մասին է խոսում Տերը։ Եվ տակնու վրա պիտի անեմ թագավորությունների աթոռները, եւ պետքա տակնու վրա լինի իմ թագավորությունները, այն թագավորությունները, որ ես թագավորություն էի հիմնադրել իմ ներսում։ Մինչև իմ երկինքը, նոր երկիր ելնելը իմ մեջ թագավորություն էի դրել։ Ես հովիվ եմ կամ ես սրանից ավելի շատ գիտեմ կամ ես տարիքով ավելի հոգևոր եմ քան թե ինքը եւ այլը, ու այդ աթոռս իմ թագավորական ես դրել էի։ Թագավոր հասկացողությունը հրամայող հասկացողությունն է, մեծ հասկացողությունն է, միակ մարդ հասկացողությունն է։ Ամեն մարդ իրան տենում է միակը, ինքնավոր կա, իր մեջ սա, սիրելիներ։ Կարող է ինքը լինի ամենավերջի ինչ-որ մարդը, բայց իր մեջ ինքը իրան թագավոր է տեսնում, ինքը իրան հրամայող է տեսնում, ինքը իրան ամենագետ ու ամենահասկացող է տեսնում։ Այս մասին է խոսքը։ Երբ որ Տերն ասում է կշարժի երկինք ու երկիրը, այդ թագավորության աթոռները կխորտակվի, կկործանվի։ Այսինքն, երբ որ ես հասկանամ հոգևոր Աստծո, երբ որ ես գործեմ երկրով Աստծո համար, այս ժամանակ իմ թագավորական այդ հպարտության աթոռները կխախտվեն, կխանդվեն, կկործանվեն, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Տեսեք, այստեղ մի կարևոր բանի վրա եմ ուզում խոսամ ու ավարտենք այսօր։ Եվ ասում է, այն օրն ասում է Զորաստերը, ես քեզ կառնեմ, ով իմ ծառա Սաղաթյալյան Զորաբաբել, ասում է Տերը, եւ քեզ կշինեմ ինչպես մի կնիկ, որովհետեւ ես քեզ հավանել եմ, ասում է Զորաստերը։ Ես քեզ կշինեմ մի կնիկ։ Տերն ուրախանում ասում է, որ դու Բաբելոնի մեջ ես ծնվել, որ դու Բաբելոնի մեջ աճել ես։ Այդ խառնաշփոթության մեջ քեզ անհասկանալի է, բայց քո սերը իմ հանդեպ այնքան մեծ է, որ դու աճել ես, մնացել ես դրա մեջ, չես կայթակղել, մեղք չես գործել, աշխատ չես գնացել։ Դրա համար ես քեզ կնիկ եմ դնելու, կնիկ հասկացողությունը գիտեք որն է սիրելիներ։ Տիրոջ 7 կնիկները հայտության մեջ է շատ շեշտվում կնիկների մասին։ Նու ընդհանրապես կնիկ հասկացողությունը, երբ որ ես մի դոկումենտ եմ վերցնում, մի գործարք եմ անում, ինչ-որ մի զավոդի հետ կամ ինչ-որ մի գործարկման մեջ, երբ որ այդ թուղթը տեսնում են գրված կա, դա քիչ է, պետք է կնիկ լինի դրա վրա։ Թուղթը ամեն մարդ կարա գնի, բայց կնիքը հատուկ այդ կազմակերպության կնիքը, ես երբ որ ունեի այստեղ արտադրություն Մոսկվայում, ես իմ կնիքը ունեի։ Ինչքան թուղթ ուզում ա գրեին, պեչատեին, ինչ ուզում անեին, մինչև այդ կնիքը չլներ, դա իրական չէր լինում, դա հաստատուն չէր լինում։ Կնիկ հասկացողությունը, Աստծո կնիկ, Աստված ասում է իմ կնիքը, որ իրաց ճակատների վրա չեղավ, հայտության մեջ ասեմ, նրանց կործանեք այդ երկնքի հրեշտակները, թող պատուհասները 7-ը կործանի բոլորին, բայց ում վրա որ իմ կնիքը կլինի, նրանց վնաս չտակ։ Ահա կնիկ հասկացողությունը։ Պողոս առաքյալն էլ միտեղ ասում է, դուք եք իմ առաքելության կնիքը։ Տեսեք, առաքելության կնիքը, ինքը առաքյալ էր։ Հասկանում եք, ես գամ, ասեմ, ես առաքյալ եմ։ Պետք է ինձ ասեն, առաքյալ ես, լավ է որ առաքյալ ես, վատ չի, հələ ցույց տու կնիքդ։ Որն է իմ կնիքը, որ ես պետք է ցույց տամ իրան։ Պողոս առաքյալն ասում է, դուք եք իմ առաքելության կնիքը։ Տեսեք ինչքան եկեղեցիներ, տեսեք ինչքան մարդիկ կան, տեսեք ինչքան մարդիկ են Պողոս առաքյալով դարձել եկել ու փառավորը մասուն, ընդունում մասուն ու փրկված են։ Հենց այդքան մարդիկ է կնիքը Պողոս առաքյալի։ Իմ կնիքը, հասկանում եք, երբ որ ես գնամ ասեմ մոտորի մասնագետ եմ կամ էլեկտրիկ եմ, ինչ որ մի մասնագետ եմ ես։ Պետք է ինձ կնիկ ուզեն, թուղթ ուզեն, դիպլոմ ուզեն։ Այդ դիպլոմը կնիկով է, իմ անուն ազգանունով է, որ ես իրոք հասկանում եմ դրանից։ Նոր մարդիկ կվստահեն ինձի։ Իրաց մեքենան կամ իրանց այդ ինչ որ մի գործը։ Կնիկ հասկացողությունը սա ասելն է։ Եվ ստեղ Տերն ասեց Զորաբաբելին ու Հեսոին ասեց. «Դուք իմ կնիքը կլնեք։ Ես ձեզ կնիկ եմ շինելու»։ Այսինքն, որն է սրա միտն ու խորհուրդը, սիրելիներ, որ երբ որ ես աճեմ Բաբելոնում, խառնաշփոթության մեջ,
Ես նորից եմ կրկնում խառնաշփոթությունը ինչ որ ժխոր բան հասկացողությունը երկրավոր մի հասկացեք մտքի խառնաշփոթության մեջ որ այսօր շատ շատերն են այսօր շատերը կան որ չեն կարում հասկանան Աստվածաշունչը հիմնականում աթեիստների մեջ լրիվ Բաբելոն է իրաց մտքի մեջ Աստվածաշունչը որտեղ ինչքան իրանք վիճում են ասուդեմ լրիվ հակառակ մտքերն են հանը բայց եթե հակառակ մտքեր չկա Աստվածաշնչի մեջ հոգիով բացվում է բոլորը ուղիղ ու փրկության խոսքեր են բոլորը հասկանալա պետք ուղակի բայց քանի որ իրանք չեն հասկանում Բաբելոն է իրաց մեջ խառնաշփոթություն է իրաց մեջ Հիմստեղ Զորաբաբելին ասում է Բաբելոնում աճած մարդկանց մեզ այսօր բոլորիս Աստված ասում է որ դուք աճում եք այդ Բաբելոնի մեջ որ դուք սիրում եք ինձի բաց չեք թողում ինձի դա կնիկ ալնելու դա նշան ալնելու աշխարհի մարդկանց համար Աշխարհի մարդիկ տենալու են ասեն այս ինչ նվիրված են ասում Ո որ սրանք իրոք հասկանում են որ իրոք կյանք կա մահից հետո Շատ մարդ ասում է մահացար վերջ Դրանից հետո էլ ոչ մի բան չկա ով անդեղից եկե որ ցույց տա իսկ Բաբելոնում աճած մարդիկ իսկ հավատացյալ մարդիկ sense ասած ընդեղից գալիս են այսինքն ընդեղից բաներ են պատմում մարդկանց Սա է իրաց կնիքը Տեսեք ինձի ծեծեցին, հալածեցին, անպատվեցին, բայց ես աղոթեցի իրանց համար, բայց ես չնեղացա իրանցից, բայց ես համբերեցի, սա է իմ կնիքը, կնիք եմ շինելու ձեզ ասում, դուք կնիք պետք ալնեք, Սիրեր, եթե ես այսօր մեկին հայոյեմ, մեկի հետ կռիվ անեմ, կամ գողություն անեմ, կամ անառակություն, կամ հարբեցողություն եւ այլը, դա դրա մեջ կնիք չկա, ասո կնիքը չկա, դա սատանայի կնիքն է Եվ աշխարհի մարդիկ ինձի տենալով կասեն, «Էս է հավատացյալ, բայց սրա կնիկն ուր է»։ Գողացավ ինքը նոր սուտ ասեց։ Կնիկ չունի սրան, էս ինչ հավատացյալ։ Հասկանում եք, կնիքը հենց կնիքն է, որ դու աճել ես ու արդար ու հաստատուն ես մնում ասու մեջ ու ասու խոսքի մեջ։ Եվ ասում եմ, ես պետքա փառավորվեմ ձեզանում։ Ես պետքա փառավորվեմ, փաստորեն մենք ասու ստեղծագործությունն ենք, արարչագործությունն ենք։ Եվ Աստված ուզում է փառավորվի իր ստեղծագործությունով, երբ որ դու մի բան ես կառուցում, չարչարում ես երկար ժամանակ ու ավարտում ես այդ կառույցը, ինչքան ես ուրախանում դրանով, հետ փառավորվում ես դրանով, քո արած գործով ձեռի փառավորվում ես, ուրախանում ես։ Բայց որ վերցնում ես դու ուզում ես սարքես, մեկ էլ փշրում է, փխուր է, այն փայտը, փդած փայտը, որ արդեն փդեր է լրիվ, դու կարաս քանդակես մի հատ ինչ-որ բան Չես կարա քանդակես ինչ-որ մի բան այդ փայտից, որտեղ փդած է ինքը, ու չես փառավորվի, գցես այն ուրիշ ավելի լավը կբերես, որ կառուցես այդ արձանիկը օրինակի համար ինչ-որ մի բան, ու փառավորվես դրանով, ուրախանաս, գնահատես դրան ինչ-որ մի բան։ Հասկանում եք սիրելիներ, Տերը ուզում ասես, որ փառավորվի մեզանով, սիրելի քուրս եւ եղբայրս, ինձանով, քեզանով, Տերն ուզում է փառավորվի։ Տերն ուզում է փառավորվի, մի տրտմեսեք Տիրոջը, Տիրոջ Սուրբ Հոգուն մի տրտմեսեք։ Սա ահավոր թանկ կնստի մեր վրա, սա ահավոր վատ կանադառնա մեր ապաշխարության կյանքի, մեր գալիք հավիտենական կյանքի վրա։ Սա անընդհատ թող լի մեր մտքի մեջ, մենք վախ ունենանք Տիրոջից ու աշխատենք մեր ամեն մի շարժումը, մեր ամեն մի խոսքը, մեր ամեն մի գործը, մեր ամեն մի քայլը, որ փառավորի Տիրոջը, որ Տերը փառավորվի մեզանով։ Եթե ես այդքան բանը հասկանամ սիրելիներ, եթե ես հասկանամ Տերը, որ հոգի է իմ մեջ է, հենց հիմա ես ինձի ապտակողին, ասեմ, փառք ես Տեր Աստված, գլխի վրա խաչեք ինձի, ոնց որ Պետրոսն ասեց։ Ինձի Տիրոջ համար ես հալածելու պատրաստ եմ, ինչի համար։ Հալածվելու, ինչի համար էր պատրաստ Պողոս առաքյալը, որովհետև Տերը դրանում պետքա փառավորվեր։ Եթե ես իմանամ Տերը իմ մեջ է ու փառավորվում է դրանով, հավատացեք, սիրով ու անկեղծությամբ կգնամ ամեն հալածանքի, կկրեմ ամեն հալածանք։ Մենք այսօր չենք հավատում, որ Տերը մեր մեջ է տեսնում է ու դրա իրան հաճելի է։ Դրա համար մենք պատասխանում ենք, կռվում ենք, խափում ենք, սուտ ենք ասում եւ այլ, հպարտանում ենք, մենք ենք որ կա։ Ամեն մի հպարտության, եթե Աստվածաշունչը դու գիտես անգիր, ու սա քեզի հպարտություն է բերում, դա գիտենալ չի սիրելի քուրս եւ եղբայրս։ Դա գիտենալ չի։ Սա տանում է խոնարհությամբ, ինչքան շատ ես իմանում, այնքան քո մեղքերն ավելի շատ ես տեսնում ու զգում։ Ես մի եղբոր հետ զրույց էի անում շուտ էր դա։
ինչ որ մի հայտություն էր բացվել իրան Աստվածաշնչից, ինքը մանուկ էր, նոր էր հավատքի մեջ ու նոր հայտությունները ստանում ուրախանում էր։ Մենք կիսվում ենք հաճախակ իրար հետ, ու մի օր ինքը մի բան ասեց, ինձ իսես բանով դու հետ հասկացել էիր այդ մասին, որ նոր ասի։ Աղբեր ջան, դու հետ մտածել էիր այդ ուղղությամբ, դու իմացար ես հայտությունը, որ Տերը տվեց ինձ ինչ է, հետ հասկացել էիր այդ։ Հա, դու դժվար հասկացած էիր, որովհետև այդ հայտությունը Տերը ինձի ասեց։ Ինքս էլ սիրով խոսում էր, հանգիստ խոսում էր, ոգևորված խոսում էր, բայց ես իր մեջ նկատեցի հպարտություն, ու իրան չասեցի, որ դու հպարտ ես։ Թող Տերը ասեր իրան, որ ինքը, ես ասեի կարող ինքը գայթակղվեր, որտեղ ես տեսա իր մանուկ վիճակը, դրա համար ձեն չառնեցի։ Այդ հպարտությունը, որ հայտնություն է ստանում ու հպարտանում ես, ես գիտեմ այդ հայտնությունը, իրանք չգիտեն, ուրեմն ես ամենալավն եմ ու ամենից շատ ես խոսում, ուզում ես դու ասես անընդհատ, ուզում ես դու խոսաս անընդհատ, դա հպարտությունն է, դա հավասար է զերոյի, դա հավասար է չիմանալու, դա հավասար է աթեիստական գիտությանը, որ